Արձաս դուք դիտում եք Սիվիլնետը։ Ինչպես արդեն գիտեք, հոկտեմբերի 27-ին Հարևան Վրաստանում տեղի են ունենալու նախագահական ընտրություններ, եւ այսպես ասած սուր պայքար է սպասվում, հատկապես Սահակա Միխայել, ներկայիս նախագահ Միխայել Սահակաշվիլու թիմի ներկայացի եւ վարչապետ Բիդզինա Իվանաշվիլու թիմերի միջև։ Իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանը գտնվում է Թբիլիսիում, հատուկ նախավարաստանի նախագահական ընտրությունները լուսաբանելու նպատակով, եւ մենք կապ ենք հաստատել Թաթուլի հետ Թբիլիսից։ Բարև Թաթուլ։ Ողջույն Դենիկ։ Թաթուլ, երևի սկսենք այսպես ամենաթարմ եւ սկանդալային իրադարձությունից։ Երեք ջավախքում էր դերևս նախագահ Միխայել Սահակաշվիլին, որտեղ միջադեպ է գրանցվել Վահագն Չախալյանի հետ կապված, ինչպիսի արձագանքներ կան, ինչպես են արձագանքում կատարված միջադեպին այդտեղ։ Դերնիկ, ես պետք է ասեմ, որ այս ընտրություններում ջավախ հայկական այդ շրջանը, հայաշատ այդ շրջանը հատկապես ուշադրության կենտրոնում է հայտնվել մի քանի պատճառներով, եւ գլխավորապես այն պատճառով, որ հաղթողի հիմնական հավակնորդը վրացական երազանքի ինքնացուն Գյորգի Մարտվելաշվիլին եւ նաեւ գործող վարչապետ Իվանիշվիլին, Բիդինա Իվանիշվիլին հայտարարել են, որ ըստ սոցիոլոգիական հարցումների միակ տարածաշրջանը, որտեղ իրենք հավանաբար պարտություն կունենան, դա Սամսկե Ջավախեթի շրջանն է, եւ այս իմաստով ինքնին սա հավանաբար կլինի, եթե իհարկե չլինեն նոր զարգացումներ, սա կլինի առաջին դեպքը, երբ որ հայաշատ այդ շրջանը կքվյարկի ոչ թե հաղթողի հիմնական թեկնածուի, այլ իշխանության օգնին։ Օրինակ հիշեցնեմ, որ նախորդ նախագահական ընտրություններում շնորհիվ հենց հայաբնակ Սամսկե Ջավախի եւ ադրբեջանաբնակ Քվեմոքարտի շրջանների էր, որ Միխայել Սահակաշվիլին ստացավ առավելություն եւ հաղթեց այն ժամանակվա անդիմադիր առաջնորդ Գաչիչիլաձեի նկատմամբ։ Ընտրությունները ավարտվեցին առաջին փուլով, Սահակաշվիլին ստացել է 53% եւ բոլորը այն ժամանակ նշում էին, որ ընտրակերտիկները հիմնականում տեղի են ունեցել հենց Ջավախքում եւ Քվեմոքարտիում, այսինքն հայաբնակ եւ ադրբեջանաբնակ շրջաններում։ Հիմա վերադառնալով հարցին, ես ասեմ, որ երեք գործող նախագահ Միխայել Սահակաշվիլին այցելել էր Սամսկե Ջավախ եւ այնտեղ տեղի ունեցել բավականին տհաճ միջադեպ, երբ որ միջամտել էր Վահագն Չախալյանը, գիտեք, որ Վահագն Չախալյանը երկար ժամանակ վրացական Թբիլիսի բանդերից մեկում էր, եւ այսպես ասեմ, խոսքու կռիվ սկսվեց, խոսակցական այսպես կռիվ էր սկսվել գործող նախագահի եւ Չախալյանի միջեւ, եւ Սահակաշվիլին հայտարարել էր բավականին խոշտ ձևով, բավականին այսպես ասեմ, նույնիսկ նախագահին ոչ վայել բառապաշար էր օգտագործել Վահագն Չախալյանի նկատմամբ, եւ նաեւ ասել էր, որ այս երկիրը ունի երեք ցունամի, մեկը Վլադիմիր Պուտինն է, երկրորդը Բիդինա Իվանիշվիլին է, եւ երրորդը Վահագն Չախալյանն է։ Եվ այս մասին վրացական հանրային հեռուստաընկերությունը հետաքին ուշագրավ կադրեր ցույց տվեց։ Դերենի Թաթուլ, Ջավախքում տեղի ունեցած միջադեպը Չախալյանի եւ Սահակաշվիլու միջեւ հնարավոր է, որ ազդի հայերի տրամադրությունների վրա, եւ նրանք ընտրությունների օրը անակնկալ մատուցեն հեճուկս սոցիոլոգիական հարցումների, որը վկայակոչում էր Բիդինա Իվանաշվիլին։ Հայտնի է, որ նախորդ տարանական ընտրություններից առաջ բանդերում տեղի ունեցած միջադեպ, այդ տեսաձայնագրությունների հրապարակումը էականորեն ազդեց ընտրությունների արդյունքների վրա, եւ շատ փորձագետների կարծիքով հենց այդ վրացական բանդերում այդ մարդկանց նկատմամբ խոշտանգումները եւ դրանց հրապարակումը մեծ ազդեցություն ունեցան Բիդինա Իվանաշվիլու հաղթանակի վրա։ Շուտով եմ միանշանակ ասել, թե այս միջադեպը ինչպես կանդրադառնա հայերի քվեների վրա։ Ես մի բան պիտի ասեմ, որ Թբիլիսիում բավականին մեծ հայության շրջանում բավականին մեծ հեղինակություն ունի խորհրդարանի նախին նախագահ Նինո Բուրջանաձեն։ Սա նշանակում է, որ հայության մի հատվածը անկասկած քվյարկելու է հենց նրա օգնին։ Բնականաբար մի հատվածն էլ կքվյարկի վրացական երազանք թեկնածուի օգնին, իսկ մյուսը այն թեկնածուի օգնին ու պաշտպանում է արդեն հեռացող նախագահ Միխայել Սահակաշվիլին, նկատի ունեմ Դավիթ Բաքրաձեն։
Հետևաբար շատ դժվար է այս պահին ասել եւ դժվար է այս պահին ասել թե ինչպեսի քվեարկություն կկատարեն օրինակ Թբիլիսիում բնակվող հայերը։ Նույն վիճակն է նաեւ ինչ որ իմաստով Ջավախքում, երբ որ փաստորեն այն անցյալ տարվա խորհրդարանական ընտրություններից հետո հետաքրքիր իրավիճակ ստեղծվեց Ջավախքում, Միխայել Սաակաշվիլի կողմնակիցները թվում է դեռևս բավականին ուժեղ դիրքերում են, այնպես որ ակնկալել, որ այսպես ասեմ, նախորդ ընտրությունների նման 80-90% կողմերից մեկը կհաղթի, կարող ենք ասել, որ նման քվեներ շատ քիչ հավանական են։ Հետևաբար, ի տարբերություն ադրբեջանական քվեների, որոնք նույնպես բավական կարևոր են, կազմում են մոտավորապես 6-7% ընդհանուրի եւ կարող են ուղղակիորեն երկրորդի փուլ լինել չների վրա ազդել, հայկական քվեները նույնպես մոտավորապես 6% սահմաններում են։ Եվ եթե հայկական քվեները, այսպես ասեմ, բաշխվեն երեք մասնակիցների միջև, Մարկ Բելաշվիլու, Կուրջանաձե եւ Բաքրաձեի միջև, հնարավոր է, որ հետաքրքիր իրավիճակ մենք ունենանք։ Համենայն դեպս իշխանության թեկնածուն, տվյալ բան, երբ որ ասեմ իշխանության թեկնածուն, նկատի ունեմ վարչապետին, որտեղ ըստ էության ստեղծված է այսօր եւ արդեն 1 տարի երբ իշխանություն, համենայն դեպս Իվանիշվիլու թեկնածուն վստահ հայտարարում է, որ իրենք ստանալու են քվեների առնվազն 55-60% եւ երկրորդ փուլի մասին խոսք չի կարող լինել։ Ավելին, դրանք պնդում են, որ երկրորդ փուլի դեպքում իրենք չեն մասնակցի։ Թաթուլ, ինչպիսի նախընտրական իրավիճակ է Վրաստանում, լարվածություն նկատվում է հետընտրական պայքարի տրամադրություններ, եթե այո, ապա ում թիմն է ավելի շատ շահագրգռված, որպեսզի այնպիսի իրավիճակ ստեղծվի, որը թույլ կտա հետընտրական ինչ-որ հանրահավաքային շարժումներ, չգիտեմ, բողոքի ակցիաներ, կա այդպիսի լարված տրամադրություններ Թբիլիսիում եւ ընդհանրապես Վրաստանում։ Դերենիկ, ես երկար կարող եմ ասել Վրաստանի ընտրությունները լուսաբանելու բավականին երկար փորձ ունեմ եւ առնվազն 2 անգամ տեսել եմ, առաջին անգամ 2003 թվականին, երբ որ Վարդելի հեղափոխությունից հետո, թե ինչպես էր Վրաց ժողովուրդը դուրս եկել փողոցներ, ոչ միայն Թբիլիսիում, այլ Վրաստանի մյուս քաղաքներում, մյուս շրջաներում, մյուս բնակավայրերում, ինչպես նաև ականատեսն են եղել անցյալ տարի, երբ որ պաստորեն Սաակաշվիլի կուսակցությունը պարտություն կրեց Թբիլիսիում, եւ այս անգամ ուղղակի Թբիլիսի ողողված էր ֆրճվանքի գործողություններով, եթե այս բառը կարելի օգտագործել, ուղղակի մարդիկ ցնցության մեջ էին, որ Միխայել Սաակաշվիլու կուսակցությունը պարտություն կրեց։ Հիմա զուտ, այսպես ասեմ, ներքին զգացողությամբ ես որևէ լարվածություն չեմ նկատում այս ընտրությունների դեպքում։ Իհարկե, մենք չենք կարող բացառել, որ կլինեն ֆորս մաժորային իրավիճակներ, բայց այս 2-3 օրերի ընթացքում, երբ ես հետևում եմ, ընդհանրապես չկան փողոցային, այսպես ասեմ, գործողություններ, մարդիկ դուրս չեն գալիս հրապարակներ, ընդհանրապես քարոզարշավը անցել է եւ նա իդեպ քշել են նաեւ ՀՀԿ դիտորդները իրենց միջնաժամկետ զեկույցներից մեկում, որ այս ընդրաշավը առանձնանում է իր բավականին հանդուր ժողականությամբ, այնպես որ արտաքնապես այնից ես տեսնում եմ որևիցե նշան չկա, որպեսզի մենք սպասենք, որ Վրաստանում կլինեն հետընտրական, այսպես ասենք, զարգացումներ, հետընտրական ճգնաժամ, բայց ամենից ինձ թվում է կախված է նրանից, թե կլինի արդյոք երկրորդ փուլ, թե չի լինի։ Եթե լինի երկրորդ փուլ, սա արդեն նոր իրավիճակ կարող է ստեղծվել։ Եվ դերենիկ, այստեղ ես ունեմ նաև մի հետաքրական բան նշել, որը կրկին այստեղ նկատելի է եւ նաեւ նշում են դիտորդները։ Պաստորեն, առաջին անգամ մենք չի օգտագործվում վարչական որևէ ռեսուրս, հասկանում եք, ընտրություններում ում է, որ որևէ մեկը չի օգտագործում այն ռեսուրսները, որը իշխանական թեկնածուն վերում է բավականին բարձր ոգոսներ։ Սա ևս հետաքրքիր նյուանս է բերում այս ընտրությունների դերենիկ։ Շնորհակալություն, Թաթուլ, ես կարծես դու կանխատեսելով մասամբ պատասխանեցիր, խոսքը վերաբերվում է նրան, թե ինչպիսի ընդրաշավի ժամանակ, քարոզարշավի ժամանակ, ինչպիսի խախտումների մասին են խոսում
ինչպիսի այդպես դեպքեր ես դու արձանագրել այնտեղ Թբիլիսիում, արդյոք լրատվամիջոցները հավասարաչափ լուսաբանում են բոլոր թեկնածուներին, կողմնակալություն նկատվում է թե ոչ, վարչական ռեսուրսի մասին նշեցիր, որը ինձ համար բավականին հետաքրքիր եւ գովելի է, որ վարչական ռեսուրսը կարծես թե բացառվում է Վրաստանում ընդրությունների արդյունքներ կանխորոշելու առումով։ Դերենիկ, իրավամբ երբ որ մենք համեմատություններ ենք մտցնում Հայաստանի եւ Վրաստանի միջեւ, ես չեմ ուզում այստեղ մեջ բերել Կովկասյան ճանաչված հանրապետությունը Ադրբեջանը, որտեղ ընտրություններ փաստորեն որպես այդպեսի անց չեն կացվում, բայց երբ որ մենք համեմատում ենք Հայաստանը եւ Վրաստանը, ակնհայտորեն Վրաստանը առաջ է անցել, հատկապես անցյալ տարի տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններից հետո, երբ որ ընդդիմությունը հաղթեց ընտրություններում եւ ոչ միայն հաղթեց, այլ գործող նախագահ Միխել Սաակաշվիլին ընտրություններից ընդամենը մի քանի ժամ անց հայտարարեց, որ այո, իր կուսակցությունը պարտվել է եւ ինքը ընդունում է այդ պարտությունը։ Սա մի նոր մշակույթ էր, որը ներվեց Կովկասյան քաղաքականության մեջ, որովհետեւ Կովկասում ընտրություններից հետո սովորաբար իշխան ընդդիմադիր թեկնածուները լինի խորհրդարանական ընտրություն թե նախագահական, միշտ չեն ընդունում այդ ընտրությունների արդյունքները։ Բայց վերադառնալով քո հարցին, ես պիտի նկատեմ, որ Քարոզարշավը անցել է բավականին հանգիստ պայմաններում, հեռուստաընկերությունները բավականին անկողմնակալ են լուսաբանել եւ դա կրկին նշվել է ԵԱՀԿ այդ միջնաժամկետ զեկույցում, եւ կարող եմ ասել, որ ստեղծվել են համեմատաբար հավասար պայմաններ վաղը տեղի ունենալի քվյարկության համար, բայց թե ինչ տեղի կունենա քվյարկության օրը, իհարկե միանշանակ դժվար է ասել, բայց մեկ հաստատ է, որ չկա մեծ լարվածություն, չկա ճշնամանքի մտոլորտ, քաղաքակիր բավականին բանավեճեր են ընթանում եւ այսպես ասեմ ծանրագույն մեղադրանքներ, ինչպես լինում է Հայաստանի ընտրությունների դեպքում, այստեղ լսելի չէ։ Դերենիկ, շնորհակալություն Թաթուլ, նշեմ, որ մենք զրուցում ենք Թաթուլ Հակոբյանի հետ, ով գտնվում է Թբիլիսիում եւ այնտեղ լուսաբանում է Վրաստանի նախագահական ընտրությունները, որոնք տեղի են ունենալու հոկտեմբերի 27-ին։ Մենք վաղը կրկին կապ կհաստատենք Թաթուլ Հակոբյանի հետ, ով կներկայացնի թարմ եւ վերջին իրադարձությունները։ Հուսանք, որ Վրաստանում ամեն ինչ կանցնի խաղաղ, քաղաքակիրթ պայմաններում եւ ժողովրդավարական սկզբունքներին համապատասխան։ Ստեսություն եւ ամենայն բարիք։